Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հունվարի 17-ից երեկային ժամերին Արարատյան դաշտում օդի ջերմաստիճանը հասել է 14-ից 16 աստիճանի, որը կլիմական նորմայից բարձր է 10-ից 12 աստիճանով և մոտ է տվյալ օրերին գրանցված պատմական առավելագույն արժեքներին։ Հունվարի 19-ին մեր երկիրը կշարունակի գտնվել հարավարևմուտքից ներթափանցող արևադարձային տաքոթային հոսանքների ազդեցության գոտում, որոնք մեր տարածաշրջանում կմնան մինչև հունվարի 21-ը ներառյալ, որից հետո իրենց տեղը կզիջեն միջերկրական ծովից ներթափանցող տեղումնաբեր ցիկլոնին։ Արմենիական լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ այս պահին եւ տարածաշրջանում եւ հանրապետությունում տեղումնաբեր անպամացության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում բոլոր մարզերում առանց տեղումների եղանակը կպահպանվի, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի, այն կշարունակի կլիմական նորմայից բարձր մնալ 10-ից 13 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի ջերմային ֆոն է սպասվում հանրապետության տարբեր հատվածներում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում սպասվում է 3-ից 6 աստիճան, սուրցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Տեղումներ չեն սպասվում նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտում գիշերը սպասվում է 2-ից 5 աստիճան, սուրցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 6-ից 8 աստիճան տաք է։ Գեղարքունիքում կայուն եղանակը պահպանվում է, գիշերը մարզում սպասվում է 2-ից 5 աստիճան, սուրցերեկը 3-ից 7 աստիճան տաք է։ Տեղումներ չեն լինի նաև Լոռի Տավուշ հատվածում, Լոռիում գիշերը սպասվում է 2-ից 5 աստիճան, սուրցերեկը 8-ից 12 աստիճան տաքություն է։ Տավուշում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 12 աստիճան տաք է։ Արագածոտնում առանց տեղումների եղանակը պահպանվում է, լեռնային գոտում գիշերը սպասվում է 3-ից 6 աստիճան, սուրցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 5-ից 9 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է առանց տեղումների օր, առավոտյան ժամերին առանձին հատվածներում գտնվի կարճատև մառախուղ։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 9-ից 11 աստիճան տաք է։ Արմավիրում գիշերը սպասվում է 1-ից 3 աստիճան, սուրցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է։ Տեղումներ չեն լինի նաև Վայոց ձորում, լեռնային գոտում գիշերը սպասվում է 2-ից 4 աստիճան, սուրցերեկը 4-ից 6 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3, ցերեկը 9-ից 11 աստիճան տաք է։ Սյունիքում սպասվում է առանց տեղումների եղանակ, հովիտներում գիշերը սպասվում է 1-ից 3, ցերեկը 12-ից 16, նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4 աստիճան, սուրցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է։ Եվ մայրաքաղաքում տեղումներ չեն սպասվում, գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 10 աստիճան տաքություն է։ Սրանք էին օդերևութաբանական վերջին կանխատեսումները և վերլուծությունները, կհանդիպենք վաղը։